տասնյակ անգամ ասել եմ, որ եթե այս բանը նախագիծը առաջարկը գոնե նախնական փուլումը լիներ իմ վարչապետ ընտրվելուց հետո, իմ դիրքորոշումը հստակ կլիներ, բայց կան պրոցեսներ, որոնք ասում եմ, այդ սարի վրա, հիմա եթե ասում ենք բանը գրում ենք, ասում են ամուսարը սար է մնալու, այդ տրան բանության ամուսարը այսօր է սար չէ, որովհետև այնտեղ չէ չէ քանդված արդեն 400 միլիոն դոլարի քանդել են, 400 միլիոն դոլար, եթե փոշին ինչ վնաս է տալիս, եթե առաջ մենք այստեղ հիմա փոշի պաս, այո այո, որովհետև եթե մի հատ քամի է դուրս գալիս, գիտեք ինչ, ես տունը ամեն օր առաջ չէի մաքրում, իսկ հիմա ինչ տեղափոխվել եմ քամու հետ, ջրինները փոշումները ծանի չէ, որովհետև ես բալկոնում ամեն օր եթե չնվանամ, այսպես սուտ ասել չմենի, ոնց որ հայկական ասածով մի մատ փոշի է, ոնց որ հենա արամոտը հենա գնանք, դեռ արամոտը որ միոպ հենա մի հատ գնանք տենանք կողքի բալկոնները որ չեն նվացած, ես միշտ ամեն արամոտ նույնիսկ այսօր արդեն նվացած, այո արամոտը ունեմ կենում սորոցան համաձայն, հեսա չի նվացած տեղը, ես իմ իմ նվացքը ասած ես երբեք դուրս չեմ Եսա գիտեք ինչ, էսա ես մի հատ էքսպերիմենտ եմ անելու, կներեք, ես նեն չի որ ձեր ասած ինչ եմ ստարում, բայց ասում եմ դա վերա նոր պրոբլեմա է, հիմա էսա մի հատ չլվացած տեղ եմ գտնելու եւ ձերս կարող եք հիմա մեր տան մեջ չեն, տան մեջ հիմա այնտեղ սեղան կա, որ ես առավոտ իր այդ էսը չեմ անում, բայց հնարավոր է սեղան իրա նորից փոշի մնացած լինի, դեռ չեմ տալիս մոս պեք վիճակով ասելնաց դրա միջը էլի ասեմ. Այս սրավերա մի հատ ձերքները տենց, լավ սենց հավեսով դրեք, ոտև ես առավոտը մատրել ու իչացրել էի, եթե եսպես բաց ճանապարի վրա եք է, աջան կապ չունի, բարի օր, էլ միրոպ է էնորը խոսացել ենք մենք իրարը, թող մի լսում եմ ձեր ուղիղ միացումը, որ դուք ասկույք 400 միլիոնի սարը կանդել են, ես սարը կայել եմ, ընդամենը մի փոքրիկ հատված է ձերբերը, ես ուղաթիրով թռել եմ, բայց սարը դեռ սարը, հա ասենք ոտքով էլ որ նայեք դեռ սարի ձեր չեն տվել, այլ էլ այդքան գործա որ կարեն աերոպորտ սարքեին, ասենք այտենց արդեն հանքային բաներ չկան, նորմալ է, հիմա այս փուլում որ մատի շատ լավ է, դեն դուք եք չէ որ ասում եք մեր մեջի ստրուկին սպանել եք, հա